Բարելու սարգելի հեռուստադի տողներ, Ֆորտունա մարզայինի եթերում բաց սենյակն է, և այսօր ձեզ համար մեծիրով աշխատելու են Էդգարը և Արփինեն։ Բարելուս և բարի առավոտ։ Բարելուս մեզ շատ սիրելի հեռուստադի տողներին, այսօր խոսելու ենք բույրերից, և հաճախ մարդկային վարքը ասոցացվում է նաև բույրերի հետ, և ասում են ես մարդուս լավ հոտ չի գալիս, թե որ մեր կյանք այնպիսին լինի, այնպիսի կերպով ընթանա, զարգանա, որպեսի մարդիկ իսկապես ասեն այս մարդուս շատ լավ հոտ է գալիս։ Այսօր մենք, ինչպես նշեցի, խոսում ենք բույրերից, և գիտական տվյալներով մարդկային քիթը կարող է տարբերել 10,000 բույր, որոշ հոտերի նկատմամբ մենք անտարբեր ենք, որոշները մեզ շատ են դուր գալիս, իսկ որոշները տհաճության զգացում ենք առաջարկում, և այս պատճառով դժվար է որոշակիորեն կոնկրետ ամեն մարդու համար ասել, թե որն է նրա հոտը։ Եվ հիմա մենք ներկայացնենք 5 պատճառներ, որոնք ձեզ ավելի կօգնեն հասկանալ կռահել հոտը և ինչպիսի հոտ է ձեզ դուր գալիս։ Այո, նախ փորձենք, ինչպես ասեց իր Էդգար, իրենց այդ 5 պայմանները ներկայացնել, թե որ հոտը կարող են իրենք նախընտրել և ինչպես հասկանալ, որ սա իրենց հոտն է, սակայն առաջին հերթին պետք է չմոռանանք այն փաստը, որ յուրաքանչյուր մարդ ունի իր անհատական հոտը, և ձեր հոտը ճանաչելով դուք նույնպես կարող եք ընտրել, թե ինչ օծանելիք ձեզ ավելի հարմար կլինի, և այսպիսով սեփական օծանելիքի ընտրությունը լոկ ընտրություն չպետք է լինի, այն պետք է կատարեք առանց շտապելու հանգիստ միջավայրում, իսկ եթե դուք նորեկ եք այդ հարցում, ապա համոզված եղեք, որ ձեր քիթը 4 բույրից ավելի չի կարող ընկալել, իսկ քանի որ խանութներում էլ միայն դուք չեք, որ գնումներ եք կատարում, այդ հոտերը բազմազան են, այնպես որ պետք է առանց շտապելու անեք, որպեսզի կարողանաք ճիշտ ընկալել, թե որ բույրն է ձեզ ավելի համապատասխան։ Այո, շատ հաճախ մարդկանց մոտ կարծրատիպեր են առաջանում հոտը տարբերելու համար, և հաճախ նրանք առաջ ասում են անմիջապես հենց կարող են փչելուց հոտ քաշել, հետո ասում են չէ, կափարիչի մեջ պետք է փչել, բայց իրականում դա էլ մասնագետները նշում են և փաստում են, որ սխալ է, իրականում ասում են, որ պետք է այն փորձաթղթի վրա արվի մի որոշ ժամանակ, հետո նոր հոտ քաշվի, նաև կարելի է դաստակին փչել հոտը և քայլել սենյակով մի քանի րոպե նախ առաջին հերթին մնացած հոտը, հետագայում ավելի պարզ կլինի ձերն է թե ոչ, և երկրորդ հերթին գուցե հենց այդ հոտից դուք ալերգիա ունեք։ Այո, և չէ, նաև սուրճն է օգնում, հա, բույրերը ճանաչելու հարցում, սովորաբար օծանելիքի խանութներում պետք է սուրճ լինի, որ այդ բույրերը ավելի ճիշտ ընկալել թույլ է տալիս, օծանելիք գնել, ինչպես ասեցինք, չպետք է մեխանիկորեն լինի, և եթե դուք գնում եք օտար երկրից ձեր օծանելիքը, ապա պետք է նաև մտածեք բնակլիմայական պայմանների մասին, հա, թե որ երկրից որ գնում եք, արդյոք այդ բույրը նաև համապատասխան կլինի ձեր երկրում, եթե դուք գնում եք ավելի տաք կլիմա ունեցող երկրից, ապա իսկ եթե բնակվում եք ավելի խոնավ կամ ցուրտ երկրում, դա նույնպես պետք է հաշվի առնեք, որ ձմռանը ավելի շատ հաճելի է կաշվի փայտի և համեմունքների բույրի, իսկ ամռանը արդեն մրգայինները և ծաղկայիններն են ավելի հաճելի։ Նաև սիրելի բարեկամներ, չպետք է մոռանալ, որ մեզ շրջապատում ընդունում են և ընկալում են մեր մասին պատկերացումներ, ընկալում նաև մեզ վրա եղող առկա բույրերից, այս դեպքում եթե աննշան կարծես, թե հատուկ չզգացող և ցցուն հոտ չէ, այդ դեպքում մարդիկ մտածում են, որ գուցե հետարքիր մարդ ենք, և արտասում են երևակայությունը, իսկ օծանելիքի ծանր ամբողջովին է զգացմունքները և միտումնավոր հուզականությունը։ Այո, և մի հետաքրքիր փաստ ևս ասում են մեր հոգեբանները, որը հետևյալն է, եթե դուք ցանկանում եք ընտրել օծանելիք, ապա այն միայն բույրը ձեզ համար պետք է դառնա ավելին, քան բույրն է, հա, այսպես ասած, նա պետք է ազդի ձեր ուղեղի և զգացմունքների ներքին աշխարի վրա, հոգեբանները նշում են, որ մարդ իր սեփական յուրօրինակ բույրը կարողանում է գտնել միայն 30 տարին լրանալուց հետո, այսինքն երևի սա այն դեպքն է, երբ որ մարդ պետք է կայանա, հա, այսպես ասած, նոր կարողանա ընկալել իր սեփական բույրը, թե որն է իրեն ավելի համապատասխան։ Ամեն դեպքում կարծում եմ մի քիչ բարդացնում են մասնագետները, թե գուցե և տարիքի հետ կապված գուցե ավելի շուտ կարողանանք հասկանալ։ Այո, հարգելի հեռուստադիտ տողներ, շարունակում ենք փորձերով այստեղի ձեզ փոխանցել հաճելի և հետաքրքիր բույրերի խառնուրդը, մնում եք Ֆորտունա մարզայինի եթերում, իսկ գեղեցիկ երաժշտական կատարումից հետո վերադառնում ենք տաղավար, գնացինք։ Բարելույս և բարի առավոտ ենք ասում բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինից, շատ հետաքրքիր նյութեր ենք այսօր փորձում մատուցել ձեզ հետաքրքիր օծանելիքների մասին, և հատկապես պետք է անդրադառնանք Chanel-ին, Chanel օծանելիքին, բրենդին, և այսպիսով այս բաժնում կներկայացնենք հեղինակի մասին։ Այո, խոսել
Օծանելիքի եւ չխոսել գոգոշանելի մասին մի քիչ տարօրինակ կլինի եւ Գաբրիել Բոնյոր Շանելը մականն իհարկե բոլորս դեն գոգոշանել ծնվել է 1883 թվականի օգոստոսի 19-ին եւ մահացել 1971 թվականի հունվարի 10-ին ֆրանսացի առաջատար մոդելյոր էր եւ նա այնքան մեծ հեղինակություն է ձեռբերել աշխարհում որ Թայմ ամսագիրը նորաձևության աշխարհից հենց նրա անունն է մցնում 20-րդ դարի ամենահազդեցիկ մարդկանց ցանկում 18 տարեկանից աշխատում է պատվաստի հագուստի խանութում որպես վաճառողի ազատ ժամանակ երկում է կաբարեում քանի որ նրա սիրածին է Կոկո Ռիկոյի եւ Քուիկուավու Կոկո երկերը ապա նրա մականունը հենց այդ երկերից էլ մնաց Կոկո Շանելը կապվում է սկզբում Էտիեն Բալզանի ապա անգլիացի արդյունաբերող Արթուր Կապելի հետ այս կապերի շնորհիվ 1910 թվականին նա բացում է գլխարկների խանութ որը որոշ ժամանակ աստեղա փոխում է կամբոն որն էլ առ այսօր գործում է Այո, եւ 1912 թվականին Դովիլում Կոկո Շանելը բացում է իր առաջին նորաձևության տունը, սակայն ինչպես տեսանք, առաջին համաշխարհային պատերազմի ժամանակաշրջաններ եւ պատերազմը բավականին խանգարում է Շանելի հա գործնայության եւ նա փակում է, ապա 19 թվականին կրկին բացում է նորաձևության տունն, այս անգամ Փարիզի Կամբոն փողոցում, այն ժամանակ Շանելը արդեն իսկ աշխարհի տարբեր ծայրամասերից ուներ պատվիրատուներ, բավականին շատ պատվիրատուներ, 1921 թվականին հայտնվում է հանրահայտ Շանել համար 5 օծանելիքը, մտահղացումը եղել է Կոկո Շանելին, իսկ արդեն հեղինակը իրագործողը եղել է Վերիկին։ Մինչ այդ օծանելիքը պարս մեկ բույրով էր, հա, արտահայտվում, մոնոարոմատ էր, իսկ հա Շանելը կանանց առաջարկեց բարդ սինթեզված օծանելիք, այսինքն մի քանի բույրերը խառնված էր իրար եւ այդպիսով ստեղծվեց Շանել 5-ը։ Նա ժողովրդականացրեց փոքր սև զգեստ, որը կարելի էր հագնել ինչպես ամենօրյա, հա, այնպես էլ տոնական առիթների ժամանակ 26 թվականին ամերիկյան Vogue-ի ամսագիրը փոքր սև զգեստ իր ունիվերսալությամբ եւ ժողովրդավականությամբ հավասարեցվեց Ford ավտոմեքենային։ Ահա այսպես էին նկարագրել Շանելի ստեղծած սև զգեստին։ Երկրորդ համաշխարհային պատերազմի սկզբին 1939 թվականին չնայած հսկայական հաջողություններ ուներ արդեն իսկ Շանելը, սակայն նա փակում է իր նորաձևության տները եւ այնուհետեւ նոր մի քանի տարի անց կրկին բացում է։ Պատերազմի ժամանակ նա Փարիզում էր, ավարտելուց հետո մեկնել է Շվեյցարիա։ Այո։ Շատ հաճախ մարդիկ նայում են իրենց տարիքին եւ ասում են, չէ, ես տարիքում եմ, չեմ կարող իրականացնել իմ երազանքները, բայց պատկերացրեք Կոկո Շանելը այդքան ազդեցիկ եւ ճանաչված հեղինակություն լինելով հանդերձ, նա այդ մեծ փառքին հասել է շատ ուշ տարիքում, 1954 թվականին 71-ամյա Շանելը դեռ այդքան հայտնի չէր եւ նա վերադառնում է նորաձևության աշխարհ եւ ներկայացնում իր նոր օդկուտյուր հավաքածուն, սակայն Փարքի գնահատակի է հասնում միայն 3 սեզոն անց։ Շանելը ներկայանում է նաև կանացի պայուսակներ, ոսկերչական իրեր եւ կոշիկներ։ 1950 թվականից մինչեւ 60, այսինքն 50-ական թվականներին նա ակցիոն է բազմաթիվ հոլիվուդյան աստղերի, ինչպիսին են Օդրի Հեփբերնը եւ Էլիզաբեթ Թեյլորը։ 1969 թվականին հանրահայտ դերասանուհի Քեթրի Հեփբերնը Բրոդվեյի Կոկո մյուզիկլում կատարեց Կոկո Շանելի դերը։ Մացել է, ինչպես նշեցի, 1971 թվականին 88 տարեկան հասակում։ Այո։ Եվ այսպեսով հարգելի հեռուստադիտողներ, մնում ենք Ֆորտունա Մարզանի եթերում, հետաքրքիր նյութերը դեռ ձեզ են սպասում, իսկ այժմ վարսահատարական տեսանյութ։ www.fortunatv.am եւ fortuna1tv սրանք այն կայքերն են, որոնց միջոցով կարող եք հետևել նաեւ մեզ on-line հարթակներում։ Հիշեցնենք, որ այսօր ձեզ ենք մատուցել օծանելիքի հետ կապված հետաքրքիր թեմաները, անդրադարձել ենք Կոկո Շանելի կենսագրությանը, այժմ էլ հետաքրքիր փաստեր ենք ներկայացնելու, թե այսօր Շանել ապրանքատեսակը ինչ վիճակում է գտնվում։ Այո, անշուշտ Կոկո Շանելը շատ բաներ է արել, շատ հեղաշրջումներ է արել նորաձևության աշխարհում, ավել շատ հայտնի է նրա Կոկո Շանել համար 5 օծանելիքը, բայց իհարկե նաև չպետք է մոռանալ, որ Կոկո Շանելը հանեց կորսետները, այո, կանանցակից, նաև տաբատներ հագցրեց նրանց, եւ իհարկե 71 թվականին նա մահացավ, բայց նրա պատմությունը, նրա կերտած պատմությունը չավարտվեց եւ հաջողությամբ ասում են, որ ղեկավարում է Կարլ Լագերֆելդը եւ Մարգարետ Ժապավենները այժմ զարդարում են եւ գեղեցկացնում են Կարլ Լագերֆելդի կողմից ձևավորված փոքրիկ պայուսակները։
օգտագործում են այն բերետների եւ կիսագուլպաների համար Chanel ապրանքատեսակը սա տախտակների արտադրությանը խորհրդանշում է Coco-ի սպորտային կյանքի հանդեպ ունեցած դերը նաեւ Chanel-ի տանը Karl Lagerfeld-ը գլխավորում է Փարիզյան բարձր նորաձևության սրահ 2002 թվականից Vertheimer ընտանիքի ընկերությունը գնել է ապրանքատեսակի 5 արհեստանոց Ահա եւ այսօր Chanel ապրանքատեսակը առևտրային ընկերություն է 2004 թվականի դեկտեմբերին բացվել է ապրանքատեսակի բարձրահարկ խանութ Տոկիոյի Գինզա շրջանում, որտեղ կենտրոնացված են նաև այլ խոշոր հա առևտրային կենտրոններ, այնտեղ է գտնվում նաև Beige Tokyo ռեստորանը, ինչպես նաև ապակե պատ շքամուտքը արկայծող լույսերով, որն էլ իր շքեղությունը այլ ավելի է, հա, ավելացնում։ Եվ այսպիսով Նյու Յորքի 2005 թվականի Նյու Յորքի Մետրոպոլիտեն թանգարանում բացվեց ցուցահանդես, նվիրված Chanel-ի ապրանքատեսակին, թե նախկին ապրանքատեսակներին, թե նոր ապրանքատեսակին, որը ինչպես նշեցիր, ղեկավարում է Lagerfeld-ը։ Եվ ասվում է, որ Chanel-ը եւ Lagerfeld-ը ունեն նմանություն եւ նրանց նմանությունը կայանում է հետեւյալում. նրանք միավորում են այսօրվա եւ վաղվա արդիական ոճի զգացողությունը։ Ահա թե ինչու է կայանում Chanel-ը եւ Lagerfeld-ի նմանությունը եւ մի անգամ Chanel-ը իր խոսքերից մեկում ասել է. Ես անցյալում չեմ, ես ավանգարդում չեմ, իմ ոճն ընթանում է կյանքի ետևից։ Ահա Chanel-ը ուղղորդվել է հետեւյալ խոսքերով եւ այս խոսքերը նրա համար այսպես ասած դարձել են տրենդը առաջտանելու միջոց եւ նա Chanel-ը այդ կերպով բավականին լավ առաջ է տարել։ Chanel-ը մարմնավորում է Ֆրանսիայի նրբագեղությունն ու ռոմանտիկան։ Այսպիսի ընկերությունը կարող է ծնվել միայն Ֆրանսիայում, հա, այսպես են արտահայտվել Chanel-ի մասին լրագրերից մեկը, եւ իսկապես մենք բոլորս էլ տեսնում ենք, թե ինչպիսի մեծ նշանակություն ունի Chanel-ը, եւ եթե մենք թվային ինչ որ այդ հարաբերականությունը դնում ենք, որ թվականին է ստեղծվել Chanel-ը եւ մինչեւ այժմ ինչ է վայելում։ Այսինքն նա ստեղծել է մի այնպիսի բան, որը տարիներ անց դեռ մնայուն է, եւ իր խոսքերից մեկում Chanel-ը ասել է, որ այսպիսի մի խոսք է ասվել, որ անընդհատ չի կարող մարդ լինել նորաոճ, դրա համար ես ստեղծում եմ դասականը, որը որ կմնա յուրաքանչյուր ժամանակաշրջանում։ Ամեն դեպքում նա ոչ միայն ստեղծեց եւ նրա այդ մածավ, այլ շարունակվեց։ Դու նշեցի, որ նմանություններ կա, կարծում եմ այդ նմանությունն է պատճառը, որ շարունակվեց, որովհետեւ կարող էր մեկ այլ ուղղության ընթանալ եւ Chanel-ը իր ուրվագիծը, իր տեսակը կորցնել։ Այո։ Բայց դա լավ է, որ նա նմանություն ունի եւ շարունակում է բրենդը իր հաղթարշավը։ Այո, եւ դեռ շատ կշարունակվի, ինձ թվում է։ Եվ այսպեսով հարգելի հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ եւ տեսնենք, թե ինչ տեսանյութ է պատրաստել մեր գործընկերուհի Անին։ Օծանելիքն անտեսանելի, բայց միևնույն ժամանակ չափազանց կարևոր ու անմոռանալի աքսեսուարը, այն ոչ միայն տեղեկացնում է կնոջ հայտնվելու մասին, այլ նաև հիշեցնում է նրան, երբ կինն արդեն հեռացել է։ Coco Chanel, ողջույն։ No, my baby. Որտեղ, երբ եւ ինչպես է սկսվել օծանելիքի պատմությունը։ Ըստ հին հունական լեգենդի առաջին անգամ անուշաբույժ հեղուկով սրվակը լաստավար Ֆաունին նվիրել է գեղեցկուհի Աֆրոդիտեն։ Ֆաունը չափազանց դեղեր արտաքինով եւ չէր էլ կարող երազել կանանց ուշադրության մասին, բայց այս անուշաբույժ հեղուկը փոխեց նրա կյանքը, օգտագործելով օծանելիք Ֆաունը գրավեց գեղեցկուհի Սաֆոյի սիրտը։ Այս հին հունական լեգենդը խոսում է այն մասին, որ անուշաբույժ նյութերով մարդիկ հետաքրքրված են եղել դեռևս մեր թվարկությունից առաջ։ Պարֆումերիա, փեր միջով եւ ֆումում ծող բարերն արդեն իսկ հուշում են, որ անուշաբույժ նյութերն ու փայտիկներն օգտագործվել են կրոնական տիսակատարությունների ժամանակ։ No, my baby. Անուշաբույժ յուղերի պատրաստման եղանակը մեր թվարկությունից առաջ հայտնի էր հին Եգիպտոսում քրմերին։ Հետաքրքրությունը անուշաբույժ նյութերի նկատմամբ սկսեց էլ ավելի ու ավելի աճել եւ Կլեոպատրայի օրոք այն հասավ իր գագաթնակետին։ Կլեոպատրան ոչ միայն ինքներ օգտագործում անուշահոտ յուղեր, այլ նաեւ փնտրում էր նորանոր յուղերի պատրաստման եղանակներ։ No, my baby. Անուշաբույժ յուղերի պատրաստման արվեստը եգիպտացիներից ընդօրինակեցին հրեաները, որոնք այդ ժամանակ գտնվում էին Եգիպտոսի լծի տակ։ Հրեաներն անուշաբույժ նյութերը որպես ընծան վերաբերում էին թագավորներին։ Անուշաբույժ փայտիկներից, յուղերից եւ բալզամներից բացի մարդիկ օգտագործում էին հատուկ անուշաբույժ նյութեր նախատեսված հագուստների համար, որոնք ամրացնում էին հագուստների արանքում։ Ասորեստանում նույնպես ընդունված է եղել անուշահոտ փայտերի եւ յուղերի օգտագործումը։ Հայտնի է, որ ասորեստանի թագավորներից մեկը զրկվելով գահից հրամայում է խարույկ վառել հենց անուշահոտ փայտերից եւ իր կանանց հետ բարձանալով այդ խարույկի վրա խեղդվում է անուշաբույժ ծխից։ No, my baby.
Իսկահին Հունաստանում հիմնականում ընդունված էր օգտագործել ծաղկի բույր ունեցող և ծաղկներից պատրաստված անուշահոտ յուղեր։ Անուշահոտ յուղերից չէր հրաժարվում նույնիսկ Դիոգենեսը, սակայն նախնայողություններից ելնելով օծում էր միայն իր ոտքերը և բացատրում էր դա այսպես. Երբ դուք օծում եք ձեր գլուխն, ապա անուշաբույր յուղերի հոտը բարձրանում է վեր և դա կարող են զգալ ու վայելել միայն թռչունները, իսկ ես օծում եմ իմ ստորին վերջույթները և բույրը բարձրանալով վեր պարուրում է ամբողջ մարմինս։ Հին հռոմեացիներն անուշաբույր յուղերը սկսեցին օգտագործել միայն հունական գաղութները զավթելուց հետո։ Հայտնի է, որ Ներոնի խնջույքների ժամանակ հատուկ ոսկեզօծ խողովակներից անուշահոտ կաթիլներ էին թափվում հյուրերի վրա։ Օծանելիքի տեսակների մեջ տարբերում են հեղուկ, բույրաջրեր, դուխի, օդեկոլոն, պին և չոր օծանելիք։ Բույրաջրերը հոտավետ նյութերի խառնուրդների սպիրտային կամ ջրասպիրտային լուծույթներ են, օդեկոլոնը դրանցից տարբերվում է հոտավետ նյութերի նվազ պարունակությամբ։ Պինդ օծանելիքն նատրումի ատիարատի կամ ճարպանման այլ նյութերի սպիրտային լուծույթների թանձրուկներ են, հագեցած հոտավետ նյութերով։ Չոր օծանելիքները, որոնք կոչվում են նաև բույրաբարձիկներ, սաշե, օծանելիքային բաղադրամասով հագեցած փոշեկերպ նյութեր են, կործվածքի կամ թղթե ծրարիկներով։ Օծանելիքի պատրաստման համար հումք են ծառայում հոտավետ նյութերը, բնական և սինթետիկ, էթիլ սպիրտը, ջուրը սովորաբար թորած, որոշ ներկան նյութեր, ինչպես նաև հոտավետ նյութերի ցնդելիությունը նվազեցնող ոչ հոտավետ նյութեր, օրինակ բենզիլբենզոատ։ Գիտական տվյալներով մարդու քիթը կարող է տարանջատել մոտ 10,000 տեսակի բույր, որոշ բույրեր մեզ դուր են գալիս, ոմանց հանդեպ ուղակի անտարբեր ենք, իսկ հա որոշ բույրեր էլ առաջացնում են տհաճ զգացողություններ, այդ իսկ պատճառով դժվար է ասել, թե ում ինչ օծանելիք կհամապատասխանի։ Մասնագետներն առանձնացնում են մի քանի կարևոր օբյեկտային պատճառ, որոնք ազդում են օծանելիքի բույրի ընտրության հարցում՝ տարիք, բնավորություն, կարգավիճակ։ Բայց ահա պարֆումերների մեծ մասն էլ ուղղակի համոզված է, որ պետք չեն բույրերը տարանջատել ըստ սրերի։ Կհանդիպենք։Ասում ենք բարի լույս և բարի առավոտ, մեր գործընկերուհի Գայանեն կրկին միացել է մեզ և տեսնենք այսքան հետաքրքիր նյութեր մատուցելուց հետո Գայանեն ինչ է մեզ ասում։ Այո։ Ողջույն, իսկ ես կարծում եմ, որ բարի օր, Գայանեն։ Լավ, հետաքրքիր նյութեր ասել։ Նա մանավանդ, եթե խոսելու ենք այդքան հետաքրքիր թեմայից օծանելիքներից։ Եվ այսպես… Սիրում ես օծանելիք։ Շատ, բայց ափսոս, ես կարողանում եմ մի օծանելիքից օգտվել, իսկ մնացածներից ես… Միայն մեկից ես կարողանում։ Այո, որովհետև… Ալերգիա։ Այո, ցավոք։ Ոչինչ։ Շատ օծանելիքներ կային, որ ես ցանկանայի իսկապես օգտագործել, սակայն ցավոք չեմ կարողանում։ Կարող ես քո վրա չփչել, այսպես որտեղ գնաս, անդադ քեզոտ բայց ես ոթում ցան։ Այո, եւ ես այդտեղ ալերգիա կստանա։ Եվ այսպեսով ինչ ես այսօր մեզ համար վերել։ Այսօր ընդհանրապես մենք գիտենք, չէ՞, որ բուսական ծակման, նաև կենթանական ծակման, ինչու՞ չէ, հետաքրքիր օծանելիքներ կան և հենց դրանք են զարկ տվել օծանելիքի սկզբին։ Ասում են, չէ՞, որ սկիզբը 17-րդ դարում Ֆրանսիայում ստեղծվեց օծանելիքը և շատ հետաքրքիր փաստեր կան դրա ստեղծման վերաբերյալ։ Ասում են, որ Ֆրանսիայում օծանելիքները ստեղծվել են գարշելի հոտը քողարկելու համար մարդկանց վրայի։ Չեք լսել։ Իսկ ես լսել եմ, գուցե հենց դա է։ Բայց այդ դեպքում ավելի չէր խառնում և ստացում մի նոր գերհզոր ատոմայնակում։ Չգիտեմ, չեմ կարող ասել, բայց այդ կարծիքը լսել եմ, գուցե և դրանից է զարկ տրվել օծանելիքի արտադրությանը, ես իսկապես չգիտեմ, բայց որ ստեղծվել է Ֆրանսիայում, նրա հայրենիքը Ֆրանսիան է և հատկապես 17-րդ դարում է հիմնականում առաջ եկել օծանելիքի գաղափարը, գաղափարը չէ, ավելի ճիշտ արտադրությունը օգտագործում են, դա Ֆրանսիայում է եղել, իսկ արդեն 19-րդ դարի կեսին արդեն տեղափոխվել է Ռուսաստան և իհարկե Ռուսաստանից հետո ամբողջ Եվրոպա և այլն։ Ես կցանկանայի մի փոքր խոսենք հիմա հայազգի նշանավոր աշխարհահռչակ պարֆյումերի մասին, Ֆրանսիս Կուրկչյանի մասին։ Նա ծնվել է 1969 թվականին Ֆրանսիայում, մայիսի 14-ին։ Նա սովորել է սկզբից իր կյանքը կապել է բալետի աշխարհի հետ, սակայն հետո 15 տարեկանում, չգիտես ինչու, որոշեց վերջ տալ իր բալետային կարիերային և զբաղվել պարֆյումերի այդքան հմուտ 15 տարեկանում արդեն նա որոշել էր։
15 տարեկանում արդեն նա որոշել էր եւ 1990-92 թվականներին նա սովորեց պարֆյումերի պարֆյումերական ինստիտուտում, մոծանելիքների ինստիտուտում եւ այդպիսի ինստիտուտ կա եւ այսպիսով նա կարողացավ բավականաչափ գիտելիքներ ձեռք բերել եւ հիմա նա համարվում է ոչ միայն Ֆրանսիայում հրճակավոր պարֆյումեր, այլ նաեւ ամբողջ աշխարհով մեկ է նա հայտնի եւ շատ հետաքրքիր է, որ նա իհարկե հայացքի է։ Այո, մենք կզարմանայինք, եթե այդ բնագավառում էլ հայ չունենք։ Հայի մատուխարը չունի։ Ֆրանսիան իր բանալազությունը թողել է։ Գնալն իր Հայաստանում գուցե դժվար զբաղվել նման բանով։ Գուցե։ Հատկապես որ ինստիտուտ չկա։ Գուցե։ Պետք է նշել, որ 2005 թվականին նա շատ մեծ գործ արեց պարֆյումերային պատմության մեջ, նա արխիվային նյութերից կարողացավ բաղադրատոմս վերցնել Մարիա Անտուանետայի այդ մեծ կայսրուհու օծանելիք կրկին վերաստեղծելու, այո, վերարտադրելու եւ հիմնականում նրան օգնեց հենց Մարիա Անտուանետայի պարֆյումերի, պալատական պարֆյումերի մասին գիրք գրած հեղինակը եւ նա արխիվային նյութեր տրամադրեց Ֆրանսիսին եւ այսպիսով Ֆրանսիսը կարողացավ շատ հետաքրքիր այդ օծանելիքը վերաստեղծել եւ նրա անունը դրեց Թաքուհու հետքը։ Եվ այսպիսով այն պետք է ասել, որ մասսայական ճանաչողություն ձեռք չբերեց, քանի որ շատ հազվագյուտ եւ շատ թանկարժեք նյութեր էին օգտագործվում դրա մեջ։ Դրա համար ընդամենը 1000 սրվակ է ստեղծվել եւ վաճառվում է 1500 եվրոյով։ Կարծում եմ, որ բավականաչափ պետք է վճարունակ լինել, որպեսզի կարողանան օգտվել այդքան հազվագյուտ, բայց այդքան պատմական գեղեցիկ պատմություն ունեցող օծանելիքից։ Պետք է նշել նաև, որ Ֆրանսիս Գուրգչյանը հանդիսանում է ոչ միայն այսպես հասարակ պարֆյումեր ստեղծող, այլ նա շատ հետաքրքիր ներկայացումներ եւ ցուցադրություններ է անում տարբեր արվեստի տարբեր ոլորտներում։ Նա կապում է թե գրականության հետ, թե նկարչության հետ է կապում իր կարելի է ասել արվեստը, օծանելիքային արվեստը եւ բավականին հետաքրքիր ցուցահանդեսներ է ունեցել տարբեր երկրներում։ Լինեն հետաքրքիր արվեստի ոչ միայն սրվակները, ոչ միայն դիզայնը ի նկատի ունեմ, այլ նա օրինակ ինտերիերի հետ կապված շատ հետաքրքիր մտահղացումներ ունի, անգամ նա կարողացել է մեծ եկեղեցիներում հոտավետ մոմերի ցուցասրահ բացել, այսպիսով արժանանալով հետաքրքիր վերաբերմունքի։ Կարծում եմ, որ շատ հետաքրքիր կլինի, նաև չգիտեմ արդեն այդ միտքը իրականացրել է թե ոչ, բայց Մոսկվայի մեծ թատրոնի շատերվանները նույնպես հոտավետ է ցանկացել դարձնել, եթե չի իրականացրել, հուսանք, որ այդ փառահեղ միտքը կիրականանա։ Եվ որպես համալրում այս ամենի, ես կցանկանայի մի փոքր թեկուս շեղվել Գուրգչյանի արվեստից, օծանելիքային, և ասել, որ ի գիտություն բոլոր նրանց, ովքեր որ ցանկանում են նիհարել, ստեղծվել է նիհարեցնող օծանելիք։ Այո։ Ահա թե ինչ։ Այո, եւ համ հոտը փաստորեն կարող հավանաբար դա արվում է այս տարբերակով, քո ախորժակը փակվում է։ Այո։ Այո։ Այդ բուրմունքից եթե մենք ցողենք մեր վրա, ապա մեր ախորժակը կկորչի, սակայն դա չի նշանակում, որ մենք այսպես շատ թույլ մենք սկսկանք, ընդհակառակը նա ունի նաեւ շատ ակտիվացնող հատկություն։ Այո, առուիկացնող հատկություն ունի եւ նաեւ իր օծանելիքային իսկական հատկանիշներից նա այնքան էլ հեռու չի գնացել, որովհետև ծաղկամրգային շատ հետաքրքիր կոմպոզիցիա է ստեղծված նրա մեջ, եւ հիմնականում 75% է, ում համար որ ում միջոցով փորձարկվել է, այո, հիմնականում 18-ից 70 տարեկան կանանց հետ է այս փորձարկությունը իրականացվել, նրանք ասել են, որ բավականին զվարթ տրամադրություն ունեն եւ ախորժակը շատ-շատ փակվում է, նամանավանդ ասել են մարդիկ, որ մինչև օրվա վերջ գուցե իրենք բան չուտեն, որովհետև իսկապես նրանք չեն զգում քաղցի կարիք։ Իհարկե մեր դեպքում գուցե շատ խնայողություններ պետք է անենք, որպեսզի նման օծանելիք, բայց ամեն դեպքում եթե լինի, կարելի է իսկապես փորձել, գուցե դա իր բարերարազությունը թողնի։ Այո, կարծում եմ դա նաև հարաբերական կլինի, եթե մենք շատ փոխտանք օծանելիքին, ապա շատ քիչ կօգտվենք ուտելիքից եւ
Այսպիսով նա ուտելիքի համար փող չի ունենա։ Այո։ Այո, այսքանը գայանը։ Այո, այսքանը։ Շնորհակալություն ենք հայտնում հետաքրքիր մտածելու համար։ Այո, իսկ մենք հարգելի հեռուստադիտողները շարժվում ենք առաջ, մնացեք ֆոտոնամարզային եթերում։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր ընթացքը և շարունակում ենք խոսել Կոկո Շանելի մասին։ Այո, նրա դերը այնքան մեծ է նորաձևության աշխարհում, որ չեն կարող անմաս մնալ Կոկո Շանելից։ Եվ այսպես ինչ ենք այժմ տեսնում։ Եվ այսպեսով ներկայացնելու ենք հաջողության գաղտնիքները, հա թե ինչպես էր առաջնորդվում Կոկո Շանելը, որ հասավ այդպիսի հաջողությունների։ Եվրոպացի կանեկ հիացմունքով ընդունեցին Շանելի ոճը, նրբավոճ կոստյում, դեմքի կեսը փակող գլխարկ, բարձրակրունկ կրունկներ, նրբաճաշակ ու ինքնավստահ կերպարը լրացնում էր նաև Շանելի համար 5 օծանելիքի ընդամենը մի քանի կաթիլը։ Կոկո Շանելի կենսագիրներից մեկը գրել է, որ նա ստեղծեց կնոջ այնպիսի կերպար, որն աշխարհում ոչ այդ չէր ճանաչում։ Նա կնոջը ներկայացրեց որպես ամենակարող, չնայած հայտնի կանացի թերություններին։ Ինձ թվում է այս խոսքերի հեղինակը տղա կենսագիր է եղել։ Եվ Կոկո Շանելը պետք է նաև նշել, որ առողջ ապրելակերպի ջատագովներից էր եւ նա գիշերային կյանքի, ակտիվ կյանքի կողմնակից չէր։ Նա ասում էր՝ գիշերը այստեղ այնտեղ թափառելով, զարառնելով չես կարող ցերեկը արժեքավոր բան ստեղծել։ Նա նաև ասում էր, որ չես կարող չարաշահել խմիչքը եւ ուտելիքը եւ կոմարմինը գործի առանց խափանումների։ Նա ասում էր, իհարկե, եթե մոմը երկու կողմից վառի շատ ուժեղ լույս կհետա, բայց դրանից հետո խավար շատ երկար կլինի, ուզում էր ասել, գուցե այդ պահին վայելում ես այդ վառ լույսը, մոմը երկու կողմից էլ վառվում է, բայց ամեն դեպքում հետո կոմարմինը փչացնելով չես կարող երկար կյանք ունենալ։ Եվ այսպիսով Կոկո Շանելի երկրորդ այն հետաքրքիր խոսքը, որից հետո նա հասել է իր հաջողությունների, եղել է հետևյալը. «Կյանքի յուրաքանչյուր օրը մի փոքրիկ պատմություն է, որում տեղ չկա տխուր անցյալի համար»։ Անցած տարիների վատ հիշողությունները Կոկո Շանելը ազատել է այդ վատ հիշողություններից իր ուղեղը, ենթագիտակցությունը, և այդ ազատ ժամանակը նա զբաղվել է նոր բացահայտումներով։ Նա ապացուցել է, որ անցյալը ոչ մի ձևով չի կարող անդրադառնալ ապագայի և բացահայտումների վրա։ Եվ նաևս մի բան է ասել, որ կարիերա կարելի է ստեղծել յուրաքանչյուր տարիքում, և հենց բերել է իր սեփական փորձը, ասելով, որ ես եղել եմ 71 տարեկան, երբ որ հասել եմ իմ հաջողության գագաթնակետին։ Եվ այսպիսով այն ժամանակ, երբ որ Կոկո Շանելը գումար չի ունեցել թանկարժեք զգեստներ գարելու համար, նա էժանագին կտոր է վերցրել և մանեկենի վրա առանց էսքիզների ստեղծել է նախնական էսքիզների էլեգանտ սիլուետ է ստանում, և հենց այդ ձևով էլ նա հարստանում է, և հարստանալուց հետո արդեն կարողանում է թանկարժեք զգեստներ ձևավորել այնպիսին, ինչպիսին, որ միշտ ցանկացել։ Նաև Կոկո Շանելը շատ կարևորություն էր տալիս մարդկանց և իրադարձություններին, ընտրված մարդկանց և իրադարձություններին, և ասում էր, որ պատահական մարդ չպետք է լինի քո կողքին կամ պատահական իրադրություն, այսինքն ամեն բան, ինչպես ռուսներն են ասում, ասել չէ պատկան դրոլեմ, ամեն բանն նայում էր, և նա մնականքում չեն կարող պատահական մարդիկ լինել, նա ընտրում էր ում հետ շփվել եւ չշփվել, գուցե սա էլ կարևոր իր հաջողության գրավականներից մեկն էր, ինչպես նաեւ Շանելը կապ չէր պահպանում նրանց հետ, ում համակրանքը չէր վայելում, գուցե դա բացասական լիցք էր, որ կարող էր խանգարել նրան առաջ գնալ։ Երբ որ ես ընթերցում էի այս նյութերը, ես եւս մեկ անգամ համոզվեցի, որ շատ են չէ ասում, որ տղամարդիկ, հա, ինչու է, որ հատկապես գիտնականները, գրողները, որոնք որ հասել են մեծ հաջողությունների, տղամարդիկ են լինում, սակայն կան այնպիսի կին, բացառիկ կին տեսակներ, որոնցից անընդհատ կարելի է սովորել, և Շանելը այն կին տեսակն է, որ հատկապես կինը նրանից կարող է սովորել։ Ու Շանելը անձնական կյանքում բազմաթիվ խնդիրներ է ունեցել, նա սեր չի ունեցել, հա, մշտական, այսպես ասած, և նա այդ ամեն ինչը լրացրել է կարիերայով, և ինչպեսի ճիշտ աֆորիզմներ ու ճիշտ բացահայտումներ է արել կյանքի մասին։ Ամեն դեպքում նա որտեղ որ հաջողվել է, կարելի է դրանից դասեր սովորել, որտեղ որ չի հաջողվել, ընդ էնք անձնական սերը, այդ դեպքում, այո, անցում ենք կատարում։ Եվ այսպիսով Շանելը ասել է նաև հետևյալ խոսքերը, անկախությունը կյանքի աքսիոմն է։ Շանելը համոզված էր, որ փողը կարող է ազատություն և անկախություն տալ միայն այն դեպքում, եթե ոչ թե դու ես նրան շուռայլում, այլ նա է քեզ շուռայլում։ Ահա, այսպիսի եւս մեկ հետաքրքիր միտք է արտաբերել Շանելը։ Հաջորդը պարադոքսը, որպես կյանքի բնույթ։ Շանելը չվախեցավ կնոջ ու տղամարդու զգեստապահները միախառնել իրար, ինչպես նաև քիչ առաջ, ինչպես դու նշեցիր, Սկո գույնը այն ժամանակ ասոցացվում էր սև գույնի հետ, բայց նա ասաց, որ սև գույնը կարող է նաև լինել շատ գեղեցիկ եւ կանացի։ Այո։
Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ, հաջորդ բաժնում ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր փաստեր Շանելի կյանքից, այնպես որ մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, իսկ այժմ երաժշտական կատարում։ Կրկին շարունակում են Կոկո Շանելով եւ Արփինե ջան, դու ասացիր, որ շատ տղամարդիկ հիմնականում հաջողում են այս տղամարդիկ, իսկ կանայք քչերից են, որ հաջողում են։ Ամեն դեպքում նա գուցե նաեւ դրա մեջ գաղտնի գտավ եւ շատ տղամարդկային բաներ բերեց կանացի մեջ, օրինակ գրպանը։ Այն ժամանակ գրպաններ միայն տղամարդկային հագուստներն ուներ եւ տղամարդկային կրում գրպաններ, բայց նա կարողացավ նույնպես գրպանը գողանալ տղամարդկանց այսպես ասած հագուստի պահանից եւ բերել կանացի հագուստի պահան եւ նաեւ մայուսակների դեպքում շատ էր նա շատ սիրում գրպանները եւ շատ պայուսակներ կրում էին գրպաններ։ Նա գրպանը կարևորում է ոչ միայն հագուստի մեջ, այլ նաեւ աքսեսուարների, մինչեւ օրս չանել պայուսակի գլխավոր դետալը համարվում է գրպանը։ Շարունտերի մոտ ամեն ինչ սկսվեց որպես հոբբի։ Այո, ինչպես նշեցիք, նրա մոտ ամեն ինչ սկսվեց որպես հոբբի, նա ամենասկզբից կանացի գլխարկներ էր փորձում ստեղծել, որոնք որ միանգամից արիստոկրատ կանանց մոտ չընդունվեց, քանի որ շատ նորարարական էին, եւ միայն որոշ ժամանակ անց արտասովոր իրերի նախագծման հոբին Շանելի համար դարձավ մի ողջ կյանքի սպաղմունք, բիզնես եւ այսպես ասած ամբողջ կյանքի իմաստը։ Կոկոն առաջինն էր, որ գնաց մարքեթինգային հնարքի եւ նա կարողացավ հոլիվուդյան շատ դեմքերի բերել Կոկո Շանել կամ Կոկո Շանել տանել դեպի Հոլիվուդ եւ շատերը կրում էին նրա ապրանքանիշը, կարող հագուստները, պայուսակները եւ այդպես նրա ապրանքանիշը դարձավ բրենդ, դարձավ հայտնի եւ միջարյուց շատ դրասաններ հենց ուզում են հենց գրել Կոկո Շանելի հագուստները, կարծես դա հաջողակ լինելու գրավական է եւ հենց նրանք են նույնպես ցանկանում գրել այդ պայուսակները եւ հագուստները։ Մի հետաքրքիր փաստ հիշեցի մարքեթինգի հետ կապված, երբ որ Շանելը ստեղծել է իր համար 5 ծանելիքը, Շանել նա սովորություն է ունեցել եւ նրա բնավորության մեջ եղել է հետեւյալ գիծը, նա շատ ինքնասեր է եղել եւ նա չէր կարող գնալ եւ ասել, ես ստեղծել եմ այնպիսի ծանելիք, որը որ դուք գնեք եւ օգտագործեք։ Նա գնացել է այնպիսի ռեստորան, որտեղ որ բարձրաշխարհիկ տիկնայք են, հա, ավելի շատ հաճախում եւ հենց այն ժամանակ, երբ որ մտել են տիկնայք, նա գաղտնիաբար այդ օծանելիքը տարածել է ռեստորանով, բոլորին դուր է եկել եւ հետաքրքրվել են, թե այս ինչ բույր է, որ այսպես ռեստորանում տարածվել է, եւ Շանելը այդ ձևով գովազդ է կատարել եւ ասել է, որ սա այն նոր օծանելիքն է, որ ես ստեղծել եմ եւ նրա բույրը շատ երկար է մնում, պահպանվում է, եւ այսպիսով նա կարողացել է շատ մեծ հաջողությունների հասնել, եւ այսպիսով փաստորեն կանացի խորամանկությունն էլ է գործել Շանելի մոտ բավականին ուժեղ։ Նա հրաշալի բիզնեսմեն է։ Այո, փաստորեն այո։ Կոկո Շանելը նորաձևություն բերեց այդ արևայրուքը, թուխմաշկը Շանելի շնորհիվ դարձավ նորաձև 23 թվականին, երբ որ Կաննում նա ժամանեց, հա, Կոկոյի մաշկը դարձել էր սովորականից ավելի մուգ, եւ դա դարձավ հենց այդ ժամանակների թրենդը, որ մաշկը կարող է նաեւ լինել մուգ եւ նորաձև։ Եվ այսպիսով Ռիզա հյուրանոցը եղել է Կոկո Շանելի բնակության հիմնական վայրը, նա այնքան շատ է սիրել այդ հյուրանոցը, որ գրեթե 30 տարի բնակվել է այդ հյուրանոցում եւ ընդունել է որպես իր սեփական տունը։ Շատ հետաքրքի է հուշագրավ փաստը 30 տարի ապրել հյուրանոցում։ Կարծում նաեւ այդ համարը հիմա շատ թանկ արժնա, մարդիկ ցանկանան հանգստանալ այնտեղ, որտեղ ապրել է Կոկո Շանելը։ Նաեւ պետք է նշել, որ Կոկո Շանելի ամենասիրելի թիվը եղել է 5, համարենք այս հավատություն կամ ոչ, բայց շատ բաներ կապված է հենց նրա կյանքում 5 թվի հետ։ Շանել 5 բույրը իզուր չի ստացել նման անուն, նա ստեղծել է տարբեր բույրեր, համար 1, համար 2, 3, 4, 5 եւ պարզապես 5-րդը նրան շատ է դուր եկել եւ այդպես դարձել է բրենդ։ Շանել 5-ը ներկայացվել է հանրության հայաստանին 2021 թվականի մայիսի 5-ին, 5-րդ ամսի, այլի 5-րդ օրը, նույնպես 5, ողջ աշխարհում Շանել 5 ֆլակոնը վաճառվում է ամեն 30 վայրկյանում 1, այսինքն 1 րոպեում այս ընթացքում, որ մենք խոսացինք, բավական արդեն վաճառվել է, այո, ֆլակոններից ունեցել է մեծ թվով երկրպագուներ, գործընկերներ, գրեթե մեծ մասը եղել են տղամարդիկ, սակայն նա այդպես էլ ինչպես քիչ առաջ ինչպես նշեցինք այդ մասին, սիրեց այնպիսի մեկը չի ունեցել իր կողքին, որ կարելի էր նրան անվանել ամուսին, այսինքն անձնական կյանքը մի քիչ խաթարված է եղել, բայց ամեն դեպքում նա բոլորը նշում են նա շփվող մարդիկ, որ
մեծ նվիրում է ունեցել իր գործին եւ շատ տեղ է տվել կարիերային։ Ինչպես նշեցին, ես կարելի համար, որ այդ բաց լրացել է կարիերային։ Եվ այսպիսով, սիրելի հեռուստադիտողներ, մնում ենք Ֆորտունա Մարզայինի եթերում, քանի որ այսօրվա վերջին մեր բաժնում ձեզ են սպասում Շանելի կողմից ասված հետաքրքիր աֆորիզմները։ Կրկին ասում ենք բարի լույս և բարի առավոտ հարգելի հեռուստադիտողներ, նրանց ովքեր հենց նոր են միացել Ֆորտունա Մարզայինին, ասենք, որ դուք բաց եք թողել հետաքրքիր նյութեր և դրանք կարող եք դիտել մեր online հարթակներում, հա, www.fortunatv.am և մեր YouTube-յան կայքի էջում Fortuna1TV։ Այս բաժնում ձեզ են ներկայացնելու հետաքրքիր աֆորիզմներ Շանելի կողմից և այսպիսով առաջինը հետևյալն է. 20 տարեկանում դուք ունեք դեմք, որը ձեզ տվել է բնությունը։ 30 տարեկանում դեմք, որը կերտել է կյանքը, իսկ 50 տարեկանում ունեք դեմք, որին դուք արժանի եք։ Այսինքն նաև արժանին կարծում եմ հետևողականորեն ստացել ես այդ դեպքը տարիների ընթացքում։ Այո, այսինքն պետք է կինը յուրաքանչյուր պարագայում փորձի հետևել իր արտաքին տեսքին։ Անշուշտ։ Որքան շատ լինեն կնոջ համար նախատեսված ելի զբաղմունքներն ու հետաշխությունները, այնքան նա ավելի քիչ կզբաղվի ուրիշի գործերով, այսինքն բամբասանքի պատճառ ավելի քիչ կունենա։ Եվ այսպիսով կանայք հատկապես այս կետին ուշադիր եղեք, կնոջ արցունքները հզոր զենք են, սակայն դրանք պետք է կիրառվեն հնարավորինս հազվադեպ։ Մշտապես լացող կինը ոչ թե կարեկցանք, այլ զայրույթ է արթնացնում։ Այդպես է, չէ՞, Էդգար։ Այո, նաև թող տղամարդիկ ուշադիր լինեն, թե ինչպեսի զենքեր են կիրառվում մեր դեմ, ինչպեսի մանիպուլյացիոն հնարքներ են օգտագործում տղամարդու դեմ։ Եթե կինը չի ցանկանում պատասխանել որևէ կոնկրետ հարցի, բավական է, որ նա բազմանշանակ ժպտա։ Շատ հաճախ ժպիտն ավելի զոր է եղել գործում։ Այո։ 5-րդ աֆորիզմը հետևյալն է. Եթե ձեզ ապշեցրել է ինչ-որ կնոջ գեղեցկություն, բայց դուք չեք կարողանում հիշել, թե նա ինչ է հագել, ապա հավատացած եղեք, որ նա պարզապես կատարյալ է եղել։ Տղամարդկանց կապվածություն չկա ավելի հեշտ բան։ Սկզբից եւ այդ սովորեցրեք տղամարդկանց փողնուղ ժամանակ ծախսել ձեզ վրա։ Տղամարդիկ ավելի շատ գնահատում են այն, ինչ տալիս են, քան այն, ինչ իրենք ստանում են։ Այսինքն, եթե շատ փող ես ասում, ձեր վրա գտնվող ոսկին ավելի շատ արժեքավոր նաեւ նրա կրողը, հա։ Այո, մի քիչ շատ է այս դեպքում, ինձ թվում է, հա, փոքրացրել, հա, այսպես ասած տղամարդու կերպարը, բայց ինչ որ չափով պետք է որ ճիշտ լինի։ Ես կարծում եմ այդ ճշմարտություն չկա, բայց ամեն դեպքում ես հոգացության եւ ժամանակի հարցում լիովին համամիտ եմ, որովհետեւ եթե ինչ-որ մեկի դու կյանքը կիսում ես, նրա կարող ես բավական էներգիա ծախսել, նրան ավելի գուցե լավը դարձնելու կամ նրան հասկանալու, այս դեպքում իսկապես քո սիրտը կապվում է, բայց չեմ կարծում, որ դա իրեղեն բաների, ոսկեղենի կամ զարդեղենի։ Չէ, դա մի քիչ ավելի չափազանցրած է, քանի որ եթե հախոսքը գնում է իսկական սիրո մասին, նյութականը մի քիչ էժանացնում է։ Բայց մյուս կողմից հետա համամիտ եմ, եթե իսկապես ջանք եւ ժամանակ ես ծախսում։ Այո։ Կինը, ով կարողանում է դուր գալ, չի կարող անմասն մնալ բամբասանքներից, սակայն դա այն դեպքում միայն, երբ պետք չէ հաշվի առնել հասարակական կարծիքը։ Գլուխը բարձր պահեք, լավ է լինել սեթևեթող, քան բամբասող։ Ինչ որ շատ է այդ բամբասելու թեմաներից խոսում Շանելի։ Եվ հաջողված մարդկանց հետ միշտ էլ բամբասում են, հավանաբար նա շատ է առնչվել այդ խնդրի հետ։ Այո, ելի։ Որպես թիրախ, որպես զոհ։ Առիթն էլ տվել է։ Սա կարծում նրա իհարկե անձնական արդեն մի քիչ այդ չհաջողված կերտվածքից է գալիս, սիրո համար վճարում ես հետաձգված եւ ցավոք հիմնականում երբ ամեն ինչ արդեն վերջացել է։ Այո, իսկ հա գումարի մասին նա ասել է հետեւյալ եւ շատ հետաքրքիր ու խորիմաստ մտքերը. կան մարդիկ, ովքեր փող ունեն, իսկ կան նաեւ հարուստ մարդիկ։ Այնպես որ գումարը ամեն դեպքում չէ, որ մարդուն հարստություն է տալիս։ Անշուշտ։ Եթե կինը ցանկանում է գեղեցիկ լինել ցանկացած պատահական հանդիպումների ժամանակ, նա պետք է սովորի գեղեցիկ լինել միշտ։ Անկամ աղբը տապելիս նա հաճելի այդպես պետք է ունենա, կդառնա սովորություն, կդառնա նաև ճակատագիր։ Այո, ուզում եմ ասել, յուրաքանչյուր պայի չգիտեք, թե ձեր սիրեցյալը կամ սպիտակ ձիուանստած ասպետ, այո, այդ պային գուց հենց աղմթապելու ժամանակ նկատի, ձեզ եվ պետք է հավուր պատճաճի տեսք ունենան։ Այո, եւ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ենք հայտնում ձեր ընտրության համար եւ հիշեցնում, որ յուրաքանչյուր առավոտյան 9:30 կարող եք միանալ Ֆորտունա Մարզանին եւ Բացենյակի ձեզ միշտ կասեն բարի լույս եւ բարի առավոտ։ Այսօրվա համար նախապատրաստել էինք այսքանը, մնացեք սիրով եւ միշտ շփտացեք եւ որ ձեր բույրը թող որ միշտ շլացնի բոլորին։
երբեք մի դադարեք երազել եւ ձգտել հասնել հաջողության, որովհետեւ գուցե հենց վերջին քայլը մնացել որ դուք պետք է հասնեք հաջողության եւ դուք դադարեք։ Կոկո Շանելը հասավ հաջողության 71 տարեկանում։ Մաղթում ենք ձեզ, որ ոչ թե այդքան ուշ, բայց ամեն դեպքում չնվաղել, անպայման լինել զգոն, առույգ եւ անպայման հաջողությունը մի օր կգա եւ կթակի ձեր դուռը։ Եղեք երջանիկ եւ հասեք հաջողության։